բռնապետական ռեժիմին բնորոշ բոլոր գործիքակազմը իշխանությունների կողմից օգտագործվում է այլախոհներին լռեցնելու, նաև իրենց վրա այլ ճնշումներ օգտագործելու։ Դա նման դեպքերը տասնյակ են, հարյուրավոր են, եթե ոչ ավելի շատ։ Պարոն Դանելյան, Գյումրիում տեղի ունեցող դեպքերի հետ կապված ձեր գնահատականը կուզեմ իմանալ, ինչ է պատրաստվում անել ՔՊ-ն, արդյոք Գյումրին ուզում է վերցնել իր տիրապետության տակ, այսպես ասած, եւ ինչ գնահատական կտա ՔՊ պատգամավորներին, նախարարներին, որոնք արդեն իրենց անձնական վերդիկտը երեկ անմիջապես հայտնել են ստատուսներով, օրինակ Վահագն Ալեքսանյանն ասում է լափամանից օգտվողը վերադառնում է իր լափամանին, արդեն կաշառակեր են կարգել Վարդան Ղուկասյանին, մի խոսքով անմեղության կանխավարկածը խախտելով, այսպես արդեն գնահատականներ են տալիս։ Տիկին Ջեբեջան, նախ ես ուզում եմ մի փոքր մենք այդ պատմական էքսկուրս անցկացնենք, թե Հայաստանի Հանրապետությունում ոնց են տեղի ունենում ընտրությունները։ Ընտրությունները հետևյալ բովանդակությամբ է տեղի ունենում։ Նախ ընտրություններից առաջ, նախընտրական process-ի ժամանակ բոլոր են մարդիկ, որոնք պոտենցիալ հաղթող թեկնածուներ են, իրենց վրա հսկայական ճնշումներ է գործադրվում, այսինքն չառաջադրվելու եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուին անցկացնելու։ Այն մարդիկ, որոնք որ այդ առաջին բարիերը հաղթահարում են եւ թեկնածու են առաջադրվում, սկսում է ամենակեղտոտ քարոզչությունը, դրան հաջորդում է պետական ամբողջ ռեսուրսի, պետական ամբողջ ապարատի ներգրավում այդ process-ներին, նախարարներ, փոխնախարարներ, մարզպետներ, ամբողջ պետական համակարգին հանձնարարվում է ինտենսիվորեն ներգրավել ընտրական process-ներին, ու եթե ուղղորդում ասածը կա, այդ ուղղորդումը տիպիկ բնութագիրը իրենց ուրեմն քաղաքացիական պայմանագրի գործելավոճն է։ Այսինքն իրենք համարում են դա ուղղորդում չի, այսինքն կարա նախարարը, փոխնախարարը, մարզպետը, մեկ էլ մյուսը ուղիղ ճնշում գործադրի իրենց ենթակա կառույցների վրա, ահավասիկ նաև Երևան քաղաքի ընտրությունները, երբ որ մանկապարտեզներից, դպրոցներից, կրթական հաստատություններից, ստեղից ընդեղից ենթակա կառույցնա ցուցակով այդ մարդիկ եկել էին եւ իրենք դա համարում են նորմալ երևույթ է։ Հիմա իրենք ուզում են ուրիշ տեղ տանել այդ ամեն ինչը, բայց ես ուզում եմ ձեզ ամենայն անկեղծությամբ ասել, չկա մի հատ տենց ընտրություն, որ պետական ռեպրեսիվ համակարգը չգործի եւ մարդիկ անգամ եթե հավանության նշան են դնում այլ թեկնածուի, որը որ մասնակցում է ընտրություններին, այդ մարդկանց անմիջապես ազատում են աշխատանքից։ Էջմիածնի օրինակով կարող եմ ասել, որ այդ թեկնածուների մերձավոր բարեկամներին անմիջապես ազատում են աշխատանքից։ Սա ինչ է ռեպրեսիա չի, սա ուղղորդում չի։ Այսինքն այս ուղղորդումների ամբողջ մի շարքով գնում է։ Հետո արդեն գալիս է այդ բարիերը հաղթահարելու երրորդ փուլը։ Երրորդ փուլում ինչ են ասում։ Հենց որ արդեն էլ ձև չունեն, ընտրվել է, արդեն հաջորդ օրը իրապահ համակարգը ստանում է հանձնարարություն, SMS հաղորդագրություն, գործ գտնելու, գործ կարելու, այդ մարդկանց լռեցնելու, գաղտնալսելու, մոնտաժելու ձայնագրությունները, այդ օրինակները բազմաթիվ են, չէ՞, այդ տուշոնկա օպերացիաները բազմաթիվ են։ Այդ օպերացիաները կազմակերպելու եւ իրենք էլ չեն թաքցնում, ասում են 6 ամիս, չէ՞, 6 ամիս շարունակ ամեն օր ասել են, որ պիտի բռնեն այդ մարդուն։ Պետք է անպայման բռնեն, դու չես լինելու քաղաքապետ, դու քաղաքապետ չես լինելու։ Վերջին մեխը եղավ Փաշինյանի ազգային ժողովի Եվ մի բան էլ ավելացնեմ, ուրեմն այն ավականու անդամները, որ ընտրվում են ընդդիմադիր ցուցակներով, նրանց վրա էլ այդ ճնշումը գործադրվում։ Հիմա մի հատ այդ քրոնոլոգիան նայենք, ընտրված քաղաքապետների, ընտրված համայնքի ղեկավարների եւ իրենց ճակատագրի։ Ուրեմն Ալավերդի ինչ էր կարմիր բերետավորներով, Վանաձոր ինչ էր քրեական գործ հարուցեցին, պարալիզացրեցին ամբողջ Կիրովական Վանաձոր համայնքի աշխատանքները, նույն Փարաքյարում առաջին ընտրությունների ժամանակ, էլի ռեպրեսիաներ, երկրորդ ընտրությունների ժամանակ մենք տեսանք, ինչ տեղի ունեցավ, ասում եմ, ուրեմն փաստորեն այդ մարդիկ կարող են բոլորին ձայնագրեն, բոլորին, բայց այն պոտենցիալ խնդրի օջախը, որը որ կարա վերջում արժանանալ մարդկանց կյանքեր եւ ճակատագրեր, չկա նման օպերատիվ բան չկա, երկու բան է ենթադրելի։ Կամ այս ամեն ինչ իրենց հետաքրքիր չի, չէ, ես կարող եմ ենթադրել, կամ այդ ամեն ինչ իրենց հետաքրքիր չի, ինչ որ տեղի ունի այդ կրիմինալ վիճակը, կամ այդ պատասխանատու
օղակները որ կան, իրենց տեղում չեն առհասարակ։ Գուցե ձեռնտու է։ Եվ նաև իհարկե կարող է նաև այդ տարբերակը լինի, որովհետև մենք տեսնում ենք, որ ինչ որ քրեական գործեր կա, որը որ առնչվում է ուրեմն իշխանական այս կամ այն ներկայացուցիչին։ Դուք մի հատ նաև ուզում եմ նաև օգտվելով առիթից, մի հատ sense հարց տամ էլի ձեզ, միգուցե դրա պատասխանները նաև ձեզնից կամ հանրությունը տա։ Այդ Էջմիածնի օրինակը, չէ՞։ Մի հատ քաղաքական գնահատական լսել եք քաղաքացիական պայմանագրի կողմից կամ այլ համայնքների փոխկապակցված իրենց բարեկամների հետ մեծ տենդերներ շահող, այն որ հասարակական տրանսպորտով էին բանում, հիմա տեսնում ենք, ինչ կարողություններ ունեն այդ մարդիկ, ու բացի այն, որ այդ կարողություններն ունեն, տարբեր մենք նաև տարբեր տեղեկություններ ենք ստանում, որ այստեղ են առանձնատուն սարքում, այնտեղ են առանձնատուն ստանում մեկի թոշակառու ծնողն է մի կես միլիոնանոց գույք առնում, տարբեր հարցերով անիվ հիմնադրամ, հիմա ես չգիտեմ ինչ հուզմունքի, ինչ էին նոր բան արել, Երևանի քաղաքապետարանը, հա, խնդրեմ, պարոն Կիրակո, հուզական խնդիրների հետ կապված Թեժ գիծեմ, հուզական խնդիրների հետ կապված, այսինքն, ես ուրեմն ձեր մոտ եմ նայել, շատ ավելի լավ, շատ կարևոր աշխատանք եք տանում, շնորհակալություն ձեզ դրա համար, այսինքն, սրանք փաստերով ապացուցված եւ ի պատիվ մեր հետաքննող լրագրողների փաստերով ապացուցված անառարկելի փաստեր են։ Այսինքն դուք անառարկելի փաստերի հետ կապված խնդիր չունեք, դուք խնդիր չունեք որևէ մի փողերի յուրացման, կաշառքի եւ այլ հետ կապված խնդիր չունեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցության բոլոր նախարարները, փոխնախարարները, համայնքի ղեկավարները իդեալական են աշխատում, փոխկապակցվածություն չկա, ոչ մի բան չկա, միակ մեղավորները ընդդիմադիրներն են։ Կներեք վերջացնեմ խոսքս, հազար ներողություն։ Այսինքն, այո, ընդդիմադիրները կաշառակեր, վատ, չեն կարողանում համայնքը ղեկավարեն, ճգնաժամ է եւ այլն, մեկ էլ է, այսինքն մի հատ պատրաստի սխեմա ունեն, բուրգ ունեն կառուցած, մի հատ շատ կարևոր բաներ կա։ Ուրեմն ես այս ընթացքում չեմ տեսել մեկ ընտրված համայնքի ղեկավար, որին չթիրախավորեն։ Դուք ինձ ասեք մեկ ընտրված համայնքի ղեկավար, որ չթիրախավորեն։ Բերդում ընտրություններ են տեղի ունեցել։ Առաջի համարին բռնել տարել են Մանուչարյանին։ Բռնել են տարել են, քիչ չի։ Մի հատ էլ ընտրությունները հաղթել է, երկրորդ համարին էլ են բռնել տարել։ Երկրորդ համարին էլ են բռնել տարել։ Նենց էին ուզում անել, որ ավականիները մեծամասնություն լինեն, բան մենք էլ ենք այդ գործին առնչվել, քանի որ ես տավուշեցի եմ, նոր երրորդին արդեն մեծ հնչեղություն է ստացել, այդ կնոջը չտարան կալանքի։ Այսինքն, սա եթե զավթում չի իշխանության, ինչ է, իսկ նա դրա պատասխանը տվեք, ոչ Բերդինն են մարսում, ոչ Ախուրյանին են մարսում, ոչ Վանաձորինն են մարսում, ոչ Գյումրիին են մարսում, ոչ ցավոք սրտի Մերձավանիներ չէին մարսում։ Մերձավանիներ չէին մարսում, եթե մարսեին Մերձավանի ընտրությունները, այդ թիրախավորումները չէր լինի, այդ ամեն ինչը չէր լինի, հլա մի հատ է պատասխան տան, թե այս ընտրությունների ժամանակ ինչքան վարչական ռեսուրս է օգտագործվել։ Մի օր գաղտնալսեք քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերին էշելոնի մարդկանց մի օր Նիկոլից սկսած մինչև, չգիտեմ, այն շարքային, որ իրենց այդ գործեր մորձերով է զբաղվում, չգիտեմ, բանի կուսակցության տարբեր հանձնարարություններ ակա։ Մի օր խնդրում եմ գաղտնալսեք այդ մարդկանց։ Այդտեղ այնքան հանցագործություններ կգտնեք, այնքան ուղղորդումներ կգտնեք, այնքան դեպքեր կան, ես կրկնում եմ, որ այլ չափ ու սահման չկա։ Ախր մեր հասարակությունը տեսնում է այդ մարդկանց վարքագիծը, մեր հասարակությունը տեսնում է, թեկուզ իրենց յուրայիններից, եթե որևէ մի համայնքի ղեկավար է, փորձի անգամ ինչ որ մի հարցում հակադրվել, համոզված եմ իր հետ կապված էլ կարա մի հատ ծրար հայտնվի եւ այդ մարդը մի գիշերվա ընթացքում դառնա կամ կոռուպցիաներ կամ լափամանի մոտ կամ եւ այլը մեկ մյուս։ Լսեցիք Մոկասյանի ձայնագրությունը։ Տեսեք, ես կարող եմ հետեւյալը ասել։ Ուրեմն տեսեք, Վարդան Ղուկասյանը առաջին իսկ օրվանից, երբ որ ընտրվել է համայնքի ղեկավար, շատ լավ հասկացել է, որ իր ամբողջ շարժը առավոտից երեկո եւ նաեւ խոշորացույցի տակ է։ Այսինքն, այնքան մանրամասն ու մանրակրկիտ հետևում են այդ մարդու գործողություններին, որ ծիծաղելի է, էլի, անգամ ծիծաղելի է։ Բայց նա գործ չտան հանգարց։
մի րոպե, ես ձեզ օրինակներով կարող եմ ասել, կեղծված գործերի օրինակով եւ կեղծված ձայնագրությունների օրինակով։ Հիմա ով պատասխան տվեց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները ասում էին, սրբազանն ասել է ավտոբուս պիտի վառեն, սրբազանն ասել է ժողովրդին պիտի գյուլեն, սրբազանը ասել է, չգիտեմ, եսիմ ինչ պիտի անեն, ես որևէ մի բան այս ընթացքում պարզվեց, որ կա, կամ որևէ մի ձայնագրություն կա, իհարկե չկա։ Եվ այս ամբողջ քարոզչական ֆոնը, որ ստեղծում են, մենք կրկնում եմ, Տուշոնկա 2 օպերացիայի ականատեսն ենք լինում, էլի։ Կարող են ցանկացած մարդու խոսակցություն կոնտեքստից կտրեն, այնպես սարքել, իրենք հիմի դարել են մոնտաժի աշխարհահռչակ վարպետներ, ասինքն լավ մոնտաժի մասնագետ են, էլի հիմի կարան վաղը մյուս օրը որ իշխանություն չլինի, ես համոզված եմ, որ չեն լինելու։ Իրենց պահանջարկը շատ մեծ ալնելու, որովհետև փառահեղ մոնտաժողի գործ է բացվում եւ կոնտեքստից կտրելու, կարելու, սարքելու, դնելու, դզելու, փչելու մեծ վարպետներ են։ Նոր իշխանության մասին չի խոսքը, լրատվամիջոցները, կարծում եմ մոնտաժողների պահանջարկը շատ է, ես ինչքան որ գիտեմ, կարող եք ձեր իմ նաև առաջարկն այն, որ ֆակտորը կամ մյուս լրատվամիջոցները չեն ֆիքսում, էլ մյուս լրատվամիջոցները օգտվեն իրենց ծառայությունից, շատ լավ մոնտաժի մասնագետներ։ Հավատացիք Պապոյանի Ժամբյոնից հայտարարությանը, որ Ռուսաստանի հետ բանակցում են եւ պիտի օրենք է դրված շրջանառության մեջ, որ պիտի փոխվի 90 օրը դառնա։ Տեսեք, իմ հավատալ չհավատալու հարցը չի։ Եթե մարդ իր տեղում է, ուրեմն ինչ անում։ Գիտի, որ 90 օր է, 90 օրյա ժամկետ է։ Այդ իմանալով, որ 90 օրյա ժամկետը մարդ կա 1 ամիս կանգնում է հերթի մեջ։ Պաշտի որ 90 օրը չի հերիքելու բեռնատարի վարորդներին, որ գնան եւ հետ գան։ Դա շատ արագ վերջանում է։ Այդ խնդիրը նոր չի եղել, ես էլ գրություններով բանով դիմել եմ։ Հիմի բանը բանին տվել անցել է, հենց որ ժողովուրդը արդեն մեր բեռնատարի վարորդները ասում են, ես ինչ եք անում, հիմի Վրաստանում մեծ տեր չեք։ Այսինքն մեր խնդիրները լուծում ենք տարբեր եղանակներով։ Ռուսաստանի Դաշնությունը մեծ խնդիրը կա, էլի ձեզ հետաքրքիր չի ինչա կատարվում։ Գալիս է հետո ասում են, դե մենք սկսենք բանակցությունները, մի հատ կհասկանանք ինչա։ Ամեն ինչն են տենց անում, անվտանգությունից սկսած, տնտեսությունից սկսած, բոլոր առումներով, ինչը որ իրենց պատասխանատվության տիրույթում է, ամբողջը ձախողել են, որովհետև դրանից առաջ հմուտ ղեկավարը պիտի դրանից առաջ հարցը լուծի, որ հրդեհը չլինի, նոր մտածեն հրդեհը ինչ-որ հանգցնելու մասին։ Մինչև հրդեհը հանգցնելն է, կարող է շինությունից բան չմնա, չէ՞։ Պատկերավոր եմ ասում այդ ամեն ինչը, բայց ամեն օր ինձ տասնյակ հարյուրավոր մարդիկ զանգահարում են, ասում հերթական դեպորտը խփեցին, Մակարյան գրել է, որ 300 վարորդ արդեն դեպորտ ունեն եւ դա խնդիր է։ Դա ստույգ թիվ չի, որովհետեւ 2 օր առաջ դրա թիվը արդեն 450 էր հասել։ Այս ընթացքում ավելի են շատացել, ընդհանուր նաեւ բեռնատարի վարորդներ կան, որ այնտեղ հիմա չեն կարող բեռնատարները նստեն գան, որովհետեւ գիտեն, որ իրենք կպատժվեն։ Դրանից տուժում է մեր տնտեսությունը, արտահանումները, ներմուծումը եւ այլը։ Հիմա էլ այս մարդիկ դիմել են ծայրահեղ քայլի։ Հայաստանի Հանրապետության մտնող 3 ուրեմն մեր անցակետերը փակել են, որովհետև այս ընթացքում էլի հստակ պատասխան չի տրվել։ Հիմա էլի որ հարց ես տալիս, ասում ես լավ, ժամկետ կարաս ասես, այս մարդը վարկա վերցրել, այս մարդը վարկային պարտավորվածություններ ունի, տնտեսվարողը պիտի իր ապրանքը տանի, բերի եւ այլ։ Ասում է չէ, դե մեզնից կախված չի։ Ձեզնից ի՞նչն է կախված։ Ստատուս գրել, թիրախավորել եկեղեցին, ամբողջ օրը բացեք այդ ստատուսները նայեք։ Եկեղեցու թիրախավորում, ուրիշ ամեն ինչով զբաղվում են բացի իրենց գործով։ Ընդդիմախոսներին ամենակեղտոտ բառապաշարով թիրախավորելը, այսինքն իրենց գործառույթը չեն կատարում այս մարդիկ։ Խնդիրը դրանում է։ Դուք ձեր տեղում չեք։ Եթե դուք ձեր տեղում լինեիք, օրինակ Վրաստանի հետ կապված խնդիրը կլուծեիք։ Հիմա այդ խնդիրն էլ ավելացել է միկրոավտոբուսների խնդիրը, որ հիմա Վրաստանում էլի բախվել են այդ խնդրին։ Ու այդ խնդիրները կուտակվում է, ու կրկնում եմ, դա տնտեսության վրա շատ բացասական ազդեցություն է թողնելու, բայց դրա մասին մենք էլ ենք զգուշացրել, իրենք էլ պատկան մարմին է, եթե չգիտի, որ 90 օրը պիտի լրանա, չնայած մենք դրա մասին ասել ենք, բայց դու այդ գործին ինչ կապ ունես,
Այսինքն սա խառնվել է իրար։ Չգիտես այդ մարդիկ ինչ են անում։ Ես դրա համար էլ ասի ՆԳՆ նախարարա թե էկոնոմիկայի, չգիտեմ, ասենք արտաքին գործերի նախարարա թե ես չգիտեմ туриզմի նախարարա, ասենք զբոսաշրջության բան։ Այսինքն սա սենց խառնվել է իրար։ Եվ այդ այցելությունները որ կան, որ օրինակ ասում եմ, մենք շատ բարձր մակարդակի հանդիպումներ ենք ունենում, մենք գնում ենք տարբեր երկրներ, Վրաստանի Դաշնության հետ ունենք ընտիր հարաբերություններ, էսա ձեր ընտիր հարաբերությունները։ Եթե սա անտիրն է, բա վատը ոնց անում, ես չգիտեմ։ Վատն էլ է, երբ հիմի պիտի ուրախանանք, որ Վրաստանի հետ, ասենք, պատերազմ չենք հայտարարում, էլի Վրաստանին, ասենք, երևի պիտի իրան շնորհակալ ենք, որ ինչ լավ է, որ մենք այս պահին պատերազմական իրավիճակի մեջ չենք Վրաստանի Դաշնության հետ։ Ամփոփելով այս թեմայով խոսքս ասեմ, որ կրկնում եմ, մարդիկ ունեն վարկային Սննդային անվտանգության հետ կապված խնդիր կունեն, որտեղ հասկանում շատ մեր սննդատեսակներ հենց այդ բեռնատարներով են, չէ՞ մտնում։ Տեսեք, իհարկե փչացող ապրանքներ կան, այնտեղ նաև պայմանագրային պարտավորվածություններ էլ կան, որ այդ պայմանագրային պարտավորվածությունները չեն կատարում, եւ եթե չես կատարում, մեծ տուգանքների ես արժանանում։ Առանց այն այդ տնտեսվարող այս մի տարվա ընթացքում այնքան է տուգանվել, այնքան է իր պարտականությունները, այնքան չի կատարել իրենց պատճառով։ Իրենց պատճառով չի կատարել այդ պարտականությունները, հիմա մի հատ լրացուցիչ այս հարցով էր։ Բա լավ, մարդիկ ում դիմեն։ Ինչ ասեն, սա որ նստած բան է, հեծանիվ է քշում, սրտիկ մրտիկ է բանանում։ Դուք տեսել եք, ասենք, դե մի հատ թող այդ հեծանիվը նստի, սրտիկը բանը դնի, մի հատ գնա այդ սրտիկով բանով մի հատ Վրաստան, էլի, ասենք, մի հատ Բավրիա անցակետում սրտիկ անի, մի հատ գնա Բագրատաշենում մի հատ սրտիկ ցույց տա, մի հատ անցնի մի հատ էլ Լարսով մի հատ սրտիկ ցույց տա։ Մի հատ գնա այդ բոլոր այդ մարդկանց մի հատ սրտիկներով բանով, սենց բանով, էլի, խոնարհվի մի հատ սրտիկ ցույց տա, բանանի։ Չգիտեմ ինչքան կտեր որ հեծանիվով գնա, բայց կարծում եմ արդյունավետ, այդ մի հեծանիվ քշելը արդյունավետ կլինի։ Առաջարկս է հեծանիվը նստի, սրտիկներով բանով, մի քանի հոգի էլ հավաքի իր թիմից, տենց սրտիկ անելով, ստեղից գնան այնտեղ, ահագին օգտակար բաներ կլսեն։ Նիկոլ Փաշինյանից դժգոհում ենք, բայց ինքը այստեղ հայտարարեց, որ ԱԱԾ պատվար է յոթելու բոլորին։ Հիմա բոլորին դեռ չի տարել ԱԱԾ պատվար։ Էլ տեղ չկա ԱԱԾ պատվարում։ Տեղ չկա։ Ինչ եք դժգոհում, բոլոր փլստեղ եք, էլի։ Դե տեղ չկա, չենք դժգոհում, ինչի չեք դժգոհում, հրաշալի պետություն է, ինչ դժգոհ ենք, ամեն ինչ նորմալ է, իր ապա համակարգը շատ լավ աշխատում է, այսինքն գիտեք ինչ կա, ժողովուրդ ջան, առանձին վերցրած մարդիկ, որոնք որ, չգիտեմ, ես չեմ ուզում այդ մարդկանց անունները տամ, էլի, ճիշտ չի, արդեն իրավապահ համակարգում մարդկանց ստեղն է հասել, ասում մենք էլ չենք էլ կարողանում, մենք էլ չենք էլ բանանում, ճիշտ է այդ իրանց չի արդարացնում այդ ամեն ինչ որ տեղի է ունենում, բայց ախր ամեն ինչին էլ չափուսահման կա, իր կարծիքով, եթե ինքը մտածում է, որ բոլորին կարատանի քրեակատարողական հիմնարկները, չարաչար սխալվում է, այնքան շատ են այդ դժգոհողները, այնքան շատ են այն մարդիկ, որոնք պատրաստ են պայքարել եւ իրենց պետք չի վախեցնել ոչ բանտերով, ոչ բերթերով, ոչ էլ ես չգիտեմ ինչերով։ Այդ մարդիկ գնալու են, պայքարելու են, որովհետեւ այլընտրանք չկա։ Այլընտրանքը այս ռեժիմն է, որ ամեն կերպ, ինձ նաեւ գիտեք ինչ կա, նաեւ ուզում եմ նաեւ այս առումով մի հատ խոսանք։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում նախկինում իրավապաշտպանությամբ զբաղվող մարդիկ զբաղված են լորիսությամբ, հասկանում եք, լորիսությամբ, այսինքն ես չեմ զարմանա, որ ինչ որ մի պահի, ասինքն չգիտեմ, էլ այդ մարդիկ արդեն հայտարարեն, որ իրենք արդեն ԿՊ կուսակցության անդամ են, այս ամբողջը, այս ռեպրեսիան, ասինքն ուրա միջազգային հանրությունը, ուր են այդ մարդիկ, որոնք որ ժամանակին ինչ որ մեկի մազը ծռվում էր, չգիտեմ ինչեր շորեր ճղում էին, ինչեր էին անում, աղմուկ էին բարձրացնում, ուր են այդ մարդիկ, այս ամբողջ ինչ որ կատարվում է, սա որևէ մի աղերս չունի ժողովրդավարության հետ, չունի աղերս որևէ ժողով, ու շատ կարևոր մի բան էլ կա, չէ, ումը որ բռնում են, Եվրոպայում գնում են լուրջ հայացքներով, ռուսական հետ կար, ռուսի շպիոն են, էս են, այսինքն ու անգամ մենք էլ ես մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ մենք սրբազան պայքարի շրջանակներում ուրեմն դիմում ենք ուղարկել, գրություն ենք ուղարկել ԱԱԾ, ասել ենք ԱԱԾ-ին խնդրում ենք բոլոր այդ լրտեսներին, շպիոներին բացահայտեք եւ ասեք, ոչ որ մերկապարանոց չլինի, երկար սպասելուց հետո ԱԱԾ-ն պատասխանեց, որ նման բան չկա։ Այսինքն սրանք անհիմն,
շինծու մեղադրանքներով իրենց կներեք էլի ես չեմ համարում որ եթե հանցագործություն ա տեղի ունեցել պետք է չհաղորդես եթե հանցագործություն կա պետք է հաղորդում ներկայացես հանցագործության մասին բայց կներեք մենք բազմաթիվ հաղորդումներ ենք ներկայացրել հանցագործության մասին Նիկոլ Փաշինյանի հետ կապված ենք հաղորդում ներկայացրել հանցագործության մասին այլ պաշտոնյաների վերաբերյալ ենք հաղորդում ներկայացրել հանցագործության մասին կրիմինալ իրավիճակի մասին էլի բազմաթիվ մեր նաև անձնական ուրեմն մեքենա այրելու, մեքենան ջարդելու, ուրեմն հա, տարբեր գողությունների եւ տարբեր ուրեմն թեմաներով։ Որևէ մի գործ առաջ գնացել է, հարյուրավոր գործեր կան եւ ինչ ասում ոստիկանական համակարգը Չախոյանի հետ կապված էլ ինչ ասում։ Ասում է դե մարդ չունենք ասում որ բա։ Այսինքն քաղաքացում կարան ծեծեն, հերախոսը ձեռքից վերցնեն, խոշտանգեն, ոստիկանությունն էլ ասի դե Ոչինչ, էլի, սպասի, ոստիկան չունեն, որ գողությունները բացահայտի, ոստիկան չունեն, որ մարդկանց խոշտանգումները բացահայտի, ռազմոյը բացահայտի, սպանությունները բացահայտի, այն մեկը բացահայտի, այն մյուսը բացահայտի։ Արդեն այնպես է դարել, որ քաղաքացին չի ուզում, որ հաղորդում ներկայացնի հանցագործության մասին, որովհետև այդ գործերը դրական լուծում չի լինելու։ Դրական լուծման չի արժանանալու։ Գողերը, հանցագործները, ուրեմն ազատության մեջ են եւ վեզվերջես մի կուրիոզ էլի ես կարծեք թե ասել եմ Տիկին Ջեբեջյան հարցազրույցի ժամանակ, հանցագործը ոստիկանությունից դուրս է գալի, հանցագործություն կատարում գնում։ Հասկանում եք, հենց ոստիկանական բաժանմունքի մոտ։ Սա խայտարակություն է։ Սա խայտարակություն է։ Մարդիկ կներեք, հերթապահություն են անում իրենց շենքերում արդեն օրերը բաժանում են որ ոնց անեն որ հերթապահություն անեն որ գոնե թե կարողանան ինչ որ չափով կանխել նման տիպի հանցագործությունները այսինքն այսօր նաև վիճակագրությունը նայեք սպանություն կատարած անձիկ նարկոտիկի մեջ ներգրաված անձիկ իրենց կարգավիճակի հետ կապված կապշեք թե այդ մարդիկ ինչ կարգավիճակում ես մի հատ sense հարց տամ դու գիտեք այդ մարդիկ ինչ են անում ազատության մեջ Եվ որևէ խնդիր չկա, բայց եթե քաղաքական որևէ մի հայտարարություն արած լիներ դրանցից որևէ մեկը, կհայտնվեր ոչ միայն ԱԱԾ մեկուսարանում, այլ քրեակատարողական հիմնարկներում։ Կապ չունի դա որթե կորուս ծնող է, կապ չունի դա քաղաքական գործիչ է, թե ընտրված քաղաքապետ է։ Բոլորին նույն ձև, նույն կարգի ու նույն ձևի։ Եվ դատավորներն էլ այսօր վախի մեջ են, որ հանկարծ եթե ինչ որ մեկի գործով այլընտրանքային խափանման միջոց կիրառեն։ Այդ մարդիկ ուղղակի կազատվեն աշխատանքից։ Ուղղակի կազատվեն այդ մարդիկ աշխատանքից։ Եվ եթե սա ընտրովի արդարադատություն չի, եթե սա բան չի, ինձ թվում է ավելի քան մենք հիմքեր ունենք պնդելու, որ սա եւ ընտրովի արդարադատություն է, եթե ինչ որ միտեղ արդարադատություն կա։ Ոչ թե այդ գործի շրջանակում այ Հայաստանում էլի առհասարակ ընտրովի արդարադատության։ Կոռուպցիայից են խոսում, բայց Հարգելիներս, մի հատ հետ դարձեք տեսեք, ասենք այդ շարքերում, այդ ժամանակին իրենք են, չի ասում, այս մեկը սենց է, այն մեկը նենց է, այն մեկը հանցագործ է, այն մեկը մարդասպանն է, այն մեկը թալանչի է եւ այլ եւ այլ, բայց այդ մարդկանց հետ ում ժամանակին ասում էին նման բաներ, եթե յուրային է, ինքը խնդրեմ չունի, դու ընդհանրապես պետք է յուրային լինես եւ որևէ խնդիր չունես, դու արդեն գալիս ես սպիտակ Եվ այն որ ասում է ամբից դաշտ ես գալիս, չէ՞, իրանք տես մաքուրների եւ սրբերի բան։ Ես ներողություն ուշ հերթագրված բանը։ Քաղաքական ուժերը երեք Վարդան Ղուկասյանին շատ զգուշավորությամբ էին իրենց աջակցությունը հայտնում, մինչդեռ մեր ձևով շարժման մասնակիցները անդամները ավելի համարձակ իրենց աջակցությունն էին հայտնում։ Ինչով էր պայմանավորված դա։ Այդ համարձակությունը որն է, ինչ պիտի անենք, շորեր չղեինք, ինչ անենք, շենքեր գրավեինք։ Չէ, ուղղակի ինչով է պայմանավորված մեր ձևով շարժումը աջակցությունը հայտնում էր, իսկ մյուս Հարգելիս Հայաստան խմբակցությունը հայտարարություն է տարածել։ Ես երեք իմ գործընկերների հետ եղել եմ դատարանի բակում, հարցազրույցներ ենք տվել, խոսել ենք դրա մասին։ Եթե ավել բանկավոր չեն կարել ներող կլնեք։ Չգիտեմ ինչ պիտի անեմ։ Ես ներողություն ուշ միացա, եթե հնչել է հարցը, ներեցեք, որ երկրորդ։ Ես սիրով կպատասխանեմ։ Վաղարշաբաթ խոշորացված համայնքում նոյեմբերի 16-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են եւ արդեն հայտնի է թե ով է գլխավորելու հաղթանակ դաշինքը, որը ձևավորել են Հայ հեղափոխական դաշնակցությունը եւ առաջ Աչագենտրոն կուսակցությունը։
Սևակ Խաչատրյան։ Պարոն Խաչատրյանի կենսագրությունն ուսումնասիրելիս արձանագրում ենք, որ նա եղել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ եւ երկար տարիներ նաեւ երիտասարդական կառույցներն է գլխավորել։ Պարոն Դանիելյան, դիսկոմֆորտ չեք զգում, որ նախկին Հանրապետական Կուսակցության ներկայացուցիչը այժմ փաստորեն գլխավորում է Հայ հեղափոխական դաշնակցության եւ առաջի նախընտրական ցուցակը։ Ինչի՞ պետք է ես դիսկոմֆորտ զգամ։ Դե քաղաքական անցյալը հաշվի Դե առնելու նաև մարդը ինչ որ կուսակցության անդամ ա եղել, ինչ որ մի պահի դուրս ա եկել, հիմա էլի ընդդիմադիր դաշտում ան, էս չի, որ Սևակ Խաչատրյանը այդ թվերին դուրս ա եկել եւ մտել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության շարքերը, ոնց որ դրա վառ եւ ցցուն օրինակը Պապոյանն էր, չէ՞ որ Հանրապետականից շատ sense սահուն անցում կատարեց քաղաքացիական պոյմը հիմա եթե չեմ սխալվում փոխնախագահանա չէ քաղաքացիական մի հատ կուսակցական լինելու մասին է իսկ ընդդիմադիր կեցվածքով մարդը եթե որոշում է այս ընդդիմադիր ուժի հետ չլինել այլ ընդդիմադիր ուժի մեջ լինել ես առհասարակ խնդիր չեմ տեսնում իմ խնդիրը նրա մեջ է որ 18 թվականից հետո մարդիկ որոնք որ չգիտեմ հանրապետական էին կամ դաշնակցական էին կամ այլ կուսակցության անդամ էին մեկ գիշերվա ընթացքում իրենց եւ համոզմունքները փոխեցին եւ դրանից առաջ ասածներն ու բանը փոխեցին եւ սահուն դարձան քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ այդ այնց մտահոգում թե չէ այս ընդդիմադիր կուսակցության շարքերում կլինի թե այլ ընդդիմադիր կուսակցությունից բացարձակ հետաքրքիր չի դա մարդու որոշելիք հարցն է կարող է ինքը հարմար է գտնում այս ձևաչափով հանդես կա իդեպ նաև մեր ձևով շարժման մեջ էլ կան շատ մարդիկ որոնք որ ես հարգում եմ որ ինչ որ այլ ընդդիմադիր կուսակցության շարքերում են եղել եւ իրենք մտածել են որ այս ձևաչափով ավելի նպատակահարմար կլինի ես որևէ մի կերպ չեմ կարող այդ առումով դե օքեյ իրանց գործն է ձեր դեպքում որ ձեր դաշինքը փաստորեն ներկայացնում է նախկին հանրապետական կուսակցության ներկայացուցիչ այդ առումով խնդիր չեք տեսնում ինչա դրանից ես պետք է վատ զգամ չէ ես հարցնում եմ չէ դե մարդու որոշելիքն է իր գործն է եւ ինձ թվում է Եվ ինչպես եկաք եզրակացության, որ հենց նա պետք է գլխավորի ձեր ցուցակը։ Տեսեք, նախորդ ընտրությունների ժամանակ, եթե չեմ սխալվում, 38% անգամ այդ բռնաճնշումների, անգամ այդ ամեն ինչի ֆոնին իշխանական ամբողջ լծակի օգտագործման պարագայում 38% քվե է հավաքել էլի դաշինքային ֆորմատով դաշինքի մեջ նաև եղել են հայ հեղափոխական դաշնակցության ավականու տեխնացուները եւ այսօր ես կարծում եմ ամենամեծ շանսերից մեկն էլ ընդդիմադիր դաշտում ունի Սևակ Խաչատրյանը, հաշվի առնելով նաև նախորդիվ իր հավաքած քվեները եւ հարգանքը, որ ինքը վայելում է այդտեղ եւ նաև էլի արժանապատիվ մարդիկ կան, որոնք որ էլի ընդդիմադիր ուրեմն տարբեր կուսակցություններ են ներկայացնում, Խաչիկը Մանուկյան, Մայ Հայաստան շարժումը, այնտեղ նաև Ժառանգություն կուսակցությունն այդ տեխնացիաները, ում որ չեմ հիշում, ներող կլինեք, բայց ես կարծում եմ, որ նորմալ է, բայց ես ուզում նաև մի բան էլ հիշեցնել, որ էլի այս ազգային ժողովում գնացին խախտման եւ համայնքը ավելի խոշորացրեցին, խոյ համայնքի ուրեմն նախկին ղեկավարին մտցնելով այդ մեծ բլոկի մեջ նպատակը մեկն էր, որ կարողանան ավելի շատ հնարավորություն ունենալ ընտրությունների վրա ազդելու, բայց այդ ամեն ինչը իրենց չի փրկելու այն առումով, որ Էջմիածնում իրենք հերթական պարտություն են կրել, ոնց որ խայտարակ պարտություն կրել են Փարաքյարում, Գյումրիում, Վանաձորում, չգիտեմ, Կոտայքի մարզում, Աբովյան քաղաքում, մնացած բոլոր քաղաքներում, որտեղ որ պարտություն են կրել։ Այսինքն այս ամեն ինչը բանալելու, ես բայց չեմ էլ զարմանա, եթե ինչ որ մի պահի քաղաքացիական պայմանագիրը կուսակցությունը որոշի, որ ընդդիմադիր բոլոր տեխնացուներին ձերբակալում է եւ հետո տանում է կալանքի։ Այսինքն օդի աղտոտվածության հետ կապված իրենց մեղսագրվող պատասխանատվության պայման, այսինքն կարող է ինչ որ մի հատ քաղաքացիական սեկտորից ինչ որ մեկը, ասենք հայտարարությամբ հանդես գա, ասի օդը թունավորված է եւ դա թունավորել են ուրեմն ընդդիմադիր տեխնացուները Էջմիածնի եւ քրեական գործ հարուցվի եւ այնուհետեւ դե շատ դժվար է
ողջամտության սահմաններում լինել քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանության պարագայում, որովհետև եթե ողջամտության լիներ, դուք նայեք բոլոր ընտրությունները, որտեղ իրենք պարտվել են, եւ այդ ողջամտության հիմքում իրենց մի հատ բաներ նայեք, էլի ոնց է ավականու անդամներին ոնց են սպառնում, ոնց է տեղի ունենում այդ ամեն ինչը, ինչ է տեղի։ Մի հատ այդ process-ները նայեք, կտեսնեք ողջամտություն կա թե չկա։ Դանիելյան, կարող ենք ասել, որ Սևակ Խաչատրյանը Ռոբերտ Քոչարյանի երկրորդ նախագահի կողմից աջակցություն վայելող տեխնացու է։ Նշեմ, որ 2 օր առաջ ընտրություններին մասնակցող Հանրապետություն կուսակցության ցուցակը գլխավորող Հարություն Մկրտչյանը համաժողովում Հանրապետություն կուսակցության ազդարարեց, որ Ռոբերտ Քոչարյանը էջմիածնում Վաղարշապատ համայնքում ունի տեխնացու եւ այդ տեխնացուի անունն է Սևակ Խաչատրյան։ Ո՞վ այդ մարդը։ Հանրապետություն կուսակցության ցուցակը գլխավորող Հարություն Մկրտչյան։ Դե գնացեք իրեն։ Մենք կարող ենք ասել, որ մենք հաղթենք էջմիածնում։ ԿՊ-ի հետ գնալու ենք, գրոհենք էջմիածնենք, անենք։ Տենց է, դա բան չի ճանաչում։ Հա, փաստորեն գրողող խմբերի մեջ է։ Հարություն Խաչատրյանը Գրոհային խմբի մեջ է։ Պան Դանիելյան։ Եթե գրոհային խմբի մեջ է, այդ արդեն ահաբեկչության բան է, խնդիրը ես չեմ կարող։ Հարցին խնդրում եմ, կարող ենք ասել, որ Սևակ Խաչատրյանը վայելում է Ռոբերտ Քոչարյանի աջակցությունը, մամուլը գրել էր, որ պարոն Լևոն Քոչարյանի հետ ընկերական հարաբերություններ լինեն։ Հա, ինչ կա դրանում, որ ասենք աջակցություն։ Ես հարցնում եմ ընդհանրապես մարդը նման հայտարարություն է արել, ասում է Ռոբը ունի տեխնացուի անունը է տալիս, ես էլ հարցնում եմ, իսկապես ձեր տեխնացուն Սևակ Խաչատրյանը Ռոբերտ Քոչարյանի աջակցությունը վայելող։ Հարգելիս, նոր մի քիչ առաջ խոսում ենք, որ դաշինքով հանդես են գալի։ Եթե դաշինքով հանդես են գալի, դաշնակցությունը աջակցում է թե չի աջակցում, բայց ինչի համար ենք դաշինքով հանդես գալի։ Ես Ռոբերտ Քոչարյանի մասն եմ։ Դե Ռոբերտ Քոչարյանը ինքը կհայտարարի, ես Ռոբերտ Քոչարյանի անունից ինչ հայտարարություն տամ։ Ես կարամ իմ անունից հայտարարություն տամ, դաշնակցության անունից կարամ հայտարարություն տամ, պատեհությունը, եթե գտնի երկրորդ նախագահը հայտարարելու, դրա մասին կհայտարարի, ինչ վերաբերում է դաշնակցությանը, մենք ասել ենք։ Եվ նաև օգտվելով առիթից կոչ եմ անում, ես կարծում եմ Civic-ի նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձեր հետևորդներին, քանի որ Civic-ի լրագրող եք, որ չգնաք այդ ճանապարհով, որովհետև այդ ճանապարհով գնալը որի-որ անգամ դուք հանցագործություն եք գործում, այն որ մարդկանց աշխատանքից ազատում են, այն որ մարդկանց ռեպրեսիվ համակարգը միացրել են, դպրոցի տնօրեններ են աշխատանքից ազատում, մանկապարտեզի տնօրեն են աշխատանքից ազատում, մարդկանց բարեկամների Սևակ Խաչատրյանի քեռու կնոջը ազատել են, ուրեմն Էջմիածին քաղաքի Էջմիածին Ես այդ հարցը տվեցի եւ Տարոն Մարգարյանի ատենախոսության պաշտպանության ժամանակ աչքի ընկած թույլ տվեք արտաբերել նրա անունը Սաքուլիկ մականունն է կարող տեխնացու է դիսկոնֆորտ չկա այդ առումով Մի որ ձեզ ասեմ Նիկուլիկ ձեր դուրը կգա մարդկանց ուրեմն ես ցույց չեմ տալ ձեզ մարդկանց նման բառապաշարով հանդես գալ դե չի կարելի չի կարելի տարբեր մականուններ կար հիմա ես ասեմ տարբեր մականուններ կան հիմա բախի չեք հեծի պետին բայց չի կարելի դե չի կարելի որովհետև տենց բան չի եթե խոսենք մականուններից ձեր իրավիճակը լավ չի լինի պետք չի մարդկանց ես որևիցե մեկին քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասին է խոսքը որևիցե մեկին անգամ եթե այդ մարդը ունի չգիտեմ ինչով որոշակի շրջանակներում մականուն որոշակի շրջանակներում եթե որոշակի շրջանակներում ունի մականուն ոչ ես ոչ էլ դուք թույլ չտանք ես միջև հիմա ոչ մեկին մականունով չեմ դիմել եւ դա ոչ կոռեկտ է ոչ էլ նորմալ է որ մենք ինչ որ փողոցային բառապաշարը բերենք այստեղ օգտագործենք